Շոկ համացանցում հրատապ բացահայտվել է Քոչարյանի Ալիևի հետ ունեցած պայմանավորվածությունը։ Անցյալ տարվա դեկտեմբերի 7-ին, երբ տարածվեց Լուկաշենկոյի եւ Սերժ Սարգսյանի գաղտնի ձայնագրությունը, բացահայտվեց սոսկալի մի փաստ եւս։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը պայմանավորվածություն է ունեցել Ադրբեջանի նախկին նախագահ Հեյդար Ալիևի, այնուհետև որպես տրամաբանական շարունակություն Իլհամ Ալիևի հետ։ Պայմանավորվածությունները վերաբերում են Արցախյան սահմանների միշտ պատերազմական իրավիճակը փոխելու հետ։ Մասնավորապես բացահայտվել է Ռոբերտ Քոչարյանի հետևյալ պայմանավորվածությունը. Ադրբեջանի նախկին նախագահ Հեյդար Ալիևն ու Ռոբերտ Քոչարյանը որոշել էին Արցախը միացնել Ադրբեջանի Հանրապետությանը։ Ըստ այդ գաղտնի համաձայնագրի, այս գործընթացը պետք է իրականացվեր այնպես, որ ամեն ինչ ընթանար բնականոն հունով։ Կարծես թե պատերազմ է և Հայաստանը պարտվում է այդ պատերազմում։ Ծրագրված պատերազմում պարտվելու համար Ռոբերտ Քոչարյանը իր կողմից խոստացել էր թուլացնել բանակը տեխնիկապես։ Բացի այդ, Իլհամ Ալիևը վախենալով, թե հայկական բանակին չի կարող հաղթել լեռնային և անտառային պայմաններում, Քոչարյանից պահանջել է հակաօդային պաշտպանության գլխավոր քարտեզը, ինչպես նաև Մարտունի 2 և Ջաբրայիլ պաշտպանական շրջանների հրամանատարական քարտեզները։ Ռազմական գործին տիրապետողները գիտակցում են հրամանատարական քարտեզների կենսական նշանակությունը բանակի մարտավարության համար։ Այս տվյալները Քոչարյանը հանել է Վիտալի Բալասանյանի միջոցով և հանձնել Ադրբեջանին Վրաստանի տարածքում հայ գեներալներից մեկի միջոցով՝ գեներալ-մայոր Արշալույս Փայտյան։ Իլհամ Ալիևը իր կողմից Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահին խոստացել էր Արցախն Ադրբեջանին միացնելուց հետո կստեղծվի լեռնային և դաշտային Ղարաբաղերի միասնական մարզ, ամենը կկոչվի Ղարաբաղի ինքնիշխան մարզ, և մարզի կառավարիչ կնշանակվի Ռոբերտ Քոչարյանը, այնուհետև վերջինիս որդին։ Բացահայտված հանգամանքների դեպքերի առիթով իրականացվում է մանրամասն քննություն և հավելյալ տեղեկությունների դեպքում հասարակությունը հավելյալ կծանուցվի։ Այն հիմքերը, որի հիմքի վրա նրանք դատը Քոչարյանը շահեց, դա նաև որ այդ օրենքը, որի հիմա վրան Քոչարյանին դատում են, այդ օրենքը հակա սահմանադրական է, դա է դատավորի ասածը։ Այսինքն, լիներ Քոչարյան, լիներ Պողոս Պետրոս, եթե այդ հոդվածով դատեին, սա հակա սահմանադրական այդ հոդվածը, այսինքն այդ հոդվածը բանի պիտանի չի։ Իհարկե մենք այսպիսի դրվակներ շատ հազվագյուտ կտեսնենք, որովհետև այդ օրենքը 301-ը, այդ կետը արդեն երկար տարիներ գոյություն ունի, ու ոչ մի անգամ, ճիշտ է, կարողացի չի օգտագործվել, բայց ոչ մի անգամ ոչ մեկ չի ասել, որ այդ օրենքը, ասենք, հակա սահմանադրական ինչ-որ բաղադրամասեր ունի։ Ես չեմ լսել, ես չեմ տեսել, ու դատավորները դրանով չեն լինել զբաղվել։ Ես ձեզ ասել էի, որ այս հոդվածի ընդհանրապես շարունակականն էլ, եթե երկրորդ փուլում նրա առաջ գնա, նրան այդ հոդվածը չէին օգտագործելու, հասկանում եք, ժողովուրդ ջան, որտեղ այդ հոդվածը մի տարի այդ սահմանադրական կարգը տապալելուց հետո է նոր ուժի եկել, ու ինտերնացիոնալ օրենք կա, դա արդեն ձեզ ասել եմ, բոլոր տեղերը այդպես, եթե ինչ-որ օրենք չկա այդ պահին, որ ինչ-որ դու կրիմինալ բան ես անում, քեզ չեն կարող դատել։ Դա հազվագյուտ դեպքերում այդպես է լինում, որ այդպես օրենքները նրում, դա արդեն գենոցիդի ժամանակ երկրորդ համաշխարհից հետո, որ տրիբունալ դրեցին, օրենքներ դրեցին, դատեցին, հասկանում եք, բայց դա սա այդ բանը չի, այդ ձևի գործ չի։ Ուրեմն դատարանը ի՞նչ է ասում։ Դատարանը ասում է, որ սահմանադրական օրենքների 78-ը, 79-ը, թե երկուսներ կետերը, այդ հոդվածները ասում են, որ ցանկացած օրենք, որը 301-ի մասին է խոսքը, ասում են պետք է լինի հիմքով և ծավալով պարզ, այսինքն այդ օրենքը պիտի բացատրի ոնց է, ինչ է, ու սահմանադրական դատավորը բացատրում է, որ դա այդպես չի, այսինքն այդ օրենքը չի համապատասխանում սահմանադրական օրենքին, որ ավելի բարձր է, քան այդ օրենքը դրա,
Ու այդ 78-79-րդ հոդվածի հիման վրա նա ասում է, որ այդ օրենքը ուժի չի կարող լինել, որովհետև սահմանադրությանը դեմ է, իսկ մենք գիտենք սահմանադրական օրենքները ավելի բարձր են։ Հիմա ասենք մի հատ բան, Ժորժ ջան, տեսակ, որ Թոմասյանը այդ սահմանադրական դատարանի մեծը երբ եկավ դատարան, ասաց ես ուզում եմ մասնակցեմ, սա կարևոր գործ է։ Մենք բոլորս հասկացանք, այսինքն ես ձեզ ասացի, որ դա եկել է սիգնալ տալու, կամ սիգնալ կտա Քոչարյանին, կամ սիգնալը կգնա Փաշինյանին, որ նա կողմ ընտրի։ Ու սա միած սիգնալ էր Քոչարյանին, որ նա ընտրեց Քոչարյանի նորից կողմը։ Դա ասենք դժվար բան չի տեսնելու համար, դա հեշտ է, որովհետև իմ կարծիքով 301 այդ հոդվածը, որ հիմա ասում են հակասահմանադրական, կարող են շատ հանգիստ ձևով բացատրեին, որ դա հակասահմանադրական չի։ Ես վարույթին տեսել եմ, չեմ այդ ընդհանուր բանը չեմ տեսել հիմքերը թե ինչի համար, բայց այս պարագայում, այնտեղ որ ասում է հիմքը ու ծավալը այն չի, այդ հիմքն ու ծավալը պարբերաբար բաներ են, դրանք ռելատիվայի բաներ են, այդ մեր լեզվով ասած, նա դատավորը կարող ասենք, ասի ես կարծում եմ սենց է, բայց կարող ասի ես կարծում եմ անենց է։ Հասկանում եք, դատավորը կարող էր ասել, ասենք հիմքն ու ծավալը ներկա է, կարծում եմ։ Դա չի նշանակում, որ նա դա ասեց, այդպես էլ մնալու է, կարող մի տարի հետո ուրիշ դատավոր գա, ասի այդպես չի։ Այդ պրեզիդենտ, որ ասում են, ինչ որ օրենք լինում է, նմանատիպ բաները նույն ձև են անում, միշտ չի, որ նույնն է մնում։ Այսինքն այս պարագայում ես վստահ եմ, դատավորները վստահ են, դատավորները աշխատել են Քոչարյանի համար։ Իհարկե սա սպասելի էր, ու մենք բոլորս պետք է հասկանանք, որ այս Փաշինյանի պատերազմը դատարանների դիմաց այն սկզբուց էր, Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ դա այդ էլիտայի, այդ բունտայի, այդ խունտայի կազմակերպողների մի գլխավոր մաս է, որը մինչ օրս այնտեղ դատավորներ կան, որոնք ծառայում են Սերժիկին և Քոչարյանին, ու դա օր առաջ պետք է մաքրվեր, ցավոք սրտի մինչ օրս չի մաքրվել։ Տերեզան ասում է, ինչ ես կարծում, հետո ինչ կլինի, ես կբացատրեմ, Տերեզա ջան։ Մի 10 րոպե առաջ էր հրապարակել Սիրանուշն ասում, երևի այդ որոշման մասին է խոսքը, չեմ տեսել դա Սիրանուշ ջան։ Ուրեմն, Ժորժ ջան, տեսեք, ինչի համար էր հանրությունը, նրանք որ հասկանում են, թե ինչ մասն է խոսքը, ուզում կոնկրետ այդ հոդվածով Քոչարյանին դատել տար, որովհետև այդ հոդվածի տակ նրանք, ովքեր այդ հոդվածով դատում են, նրանց հասնում է շատ մեծ պատիժ։ Այսինքն մեծ տարիների, տասնյակ տարիների, տասից ավել, հասկանում եք, դրա համար Քոչարյանի համար դա անընդունելի էր։ Եթե ասենք օրինակ իրան տան 12 տարի, 15 տարի, լավ, իրան լավ էլ պահի, կեսը գոնը պտի նստի, կեսից ավելը, իսկ թե ինչքան էլ լավ նստի, դա չի ձեր, ասենք դատվելը նրան ընդհանրապես ձեր չի տալի, ու այս պարը, որ ասում է, ինքը շատ սիրուն պարեց ու դուրս եկավ սրատակից։ Ուղղակի հուսափակվել պետք չի, Ժորժ ջան, որովհետև